Բարև ձեզ, Դիգին Բեատրիս, ձեզի մի քանի հարցում ունիմ։ Նախ եւ առաջ կուզեի գիտնալ, դուք վերջին անգամ ձեր դողուն Վիկենին հետը երբ վերջին անգամ խոսած եք։ Երեք։ Երեք արդյոք։ Այո, Վիկենը որու միջոցով է որ գրցակ խոսիլ, ով օգնեց որ տելեֆոնով խոսիկ։ Կարմիր Խաչոյին կոմեն խոսեցա։ Թուք իրեն պացիկ, թե ինքը ձեզի պացա։ Ինքը ծայնեց, երկայնքի վետ։ Եվ ուրգը կտնվեր Վիկենը եպ որ ձեզի տելեֆոնը ռավ։ Դա մե։ Վիկենը ուր էր, երբ որ ձեզի հերացայն էր։ Հիվանտանոցն է մտավ ինձի։ Ինչու հիվանտանոցն էր։ Ինչու ուսի, գրնակը շատ կծավ իգորսավ։ Ուրիշ պամ մսավ, որ ինչ վն։ Գուլագոր, մի ան գուլագոր։ Այսինքն տրամատրությունը պնավ լավ չեր։ Այո, եվ վսավ, որ ինքը ծավ են գուլագոր, գրնա ալլալ, որ մի ան գրնագեն ծավ են չի լարգոր, գրնա ալլալ մեզ ասան կսավ, որով չուզեր, որ մտահոգ ըլլան, գրնա ալլալ նիմտա ավելի մեծ է, որով չեմ գարձեր գրնագի ծավ են մեկը շատ լա, շատ զորով գուլարգոր մեզի ալացուտ իր հետը։ Հարցում դիգին Բրեատրիս, դուք կաղապարունի թե ձեր դողուն ով դարած է հիվանտանոց։ Իրեն Կարմիր Խաչը դարավսավ։ Ուրեմն Կարմիր Խաչը գթյուրացն է որ թե թերացայնի տելեֆոնները, թե այլ հիվանտանոցի բժշկությունը։ Եղավ։ Լավ Քրիստին, մեկ հատ ձեզի հետ ալ խոսիմ, նախ եւ առաջ կրնակս էլ թե վերջին անգամ դուք ձեր հայրիկին հետ երբ խոսած եք։ Նորեն երեք, առաջ մեծ մայրիկից հերացայնեց, վերջին ձերացայնեց, վերջը իմ եղբայրից հերացայնեց։ Այն ամեն։ Իմ հետը շատ, يعني չի գնար որ խոսեր, աճա որ գոլար գոր, շատ ցանը չեր լեր գոր։ Մի անգամ ցեր գոր, նո բաբա ինչպես ես, լավ ես, ես շատ ցան, يعني շատ ուրախ էի որ նո բաբայս հետ խոսեցա, բավական ժամանակ եղավ, նա դեն շատ դխուր էի որ երբ որ սա հիվանտանոցն էր, շատ իտես անցա որ ինչ գրնալ, ինչու ինք հիվանտանոցն է։ Այսինքն շատ հուզված էի երկու քինտալ։ Այո, շատ։ Լավ, անտարնալով անցյալին, թե ինձի գրնագս էլ թե ձեր բաբան Վիկենը ինչու Հայաստան քնած, ինչի համար քնած։ Հայաստան կնաց, որ ավելի գյանք մը լամեզի եւ իրեն, որով լիպանան այլես պամը չէ մնաց, մանաբան կնաց, որ կործեր կտնա եւ դուն արնե, որ ասա դունը գահաբահով է, վերջը մենք կուկանք, մանաբան մեզի ակործա կտա, որ ամեն մեկ աշխատին եւ ամեն ինչ շատ լավ կկալեր, որ ոտարը, տաքսի աշխատա։ Ուրեմն հույս կար, որ ձեր գյանքը պիտի բարելավվի։ Այո, մանավանդ կանի անգամ կնաց եկա, որ վստահ հլա, որ նոմենք այլոս գիտերթանք եվ ու մեզ ամար շատ լավ տեղ է։ Եվ Վիկենը ինքը հայկական անցնակիր ուներ, չէ, պասպոր ուներ։ Այո։ Որ ադեն ստացավ ինքը իր հայկական անցնակիրը։ Որ տարի։ Երեք տարի եղավ կարծեմ։ Երեք, այսինքն 2018-ը։ Բարքի։ Այ 2018 կամ 19-ը, շատ այն է մեջ է, մոդավոր։ Այո, մոդավորապես 3 տարի, շատ լավ։ Այո, իսկ ինքը մշտական երբ տեղափոխվեցավ Հայաստան։ Նոյեմբեր 19-ին 2019-ին։ Եվ ատ նպատակներով, որ ինքը ավելի լուսավոր աբակա տաքսի կորց գներ, որ այո, եղավ։ Շատ լավ։ Քրիստին, վերջին հարցումս, գրնակիչ մը դժվար է ցեզի համար, բայց ես պարզապես կուզեմ, եթե այս վիդեոն հասնի Ադրբեջանի ղարավարության, Ադրբեջանի ղեկավարներուն, դուք ինչ խոսք կուզեք փոխանցել անոնց։ Գխնդրեմ, որ ցիկեմ, որ հայրս հետ դուն վերադառնամ, անավանդ որ շատ ճապեն ավելի անհանգիստ է, մենք անհանգիստ ենք, նման ընտանիքով անհանգիստ ենք, يعني այլեշ չսպասեն դունտո վերադառնա, يعني ինքնա իր հոգեգան հոգնեցավ ու մենք վստա ամենի սիրենք սպասենք կոր։ Այո, դեմ անո այլեշ, يعني խնդրունք, يعني որ անո այլեշ սիկեն որ դուն վերադառնա։ Եղավ, շատ լավ, աստված տա որ ձեր երազը գադարվի եւ ձեր բաբան, ձեր զավակը յետ դառնա ձեր ընտանիքին քիրը, ամեն ամենայն հաջողություն կմաղթեմ։ Մեծ ծեզի
Deschidere să e ridicat. Ia la asta în mod de tuptere scălagură, să vezi ce n-am ne ridicat. Inșallah, asta-ți da.